Քուրդներն եկել է, տեսնում են լավ է ստացվում այդ խաղաղությունները հաստատելը, ասում են մեր Երևանում ինչի խաղաղություն չլի։ Ինչի չլի օրինակ։ Ստեփանակերտում էլի, Երևանում չլի, մենք ղարաբաղցիներից ինչով ենք պակաս։ Ինչով, ինչի պիտի ղարաբաղցիներից հետ մնանք։ Մարդիկ գնացին ղարաբաղցիներին խոստացան, ասին մենք ձեր երկիրը կդարձնենք անկախ երկիր, միջազգայինորեն կճանաչվի, դուք էլ ապահով կապրեք ձեր երկրում։ Ասել են, չեն արե՞։ Դες ինչ խաղաղություն են ասել։ Ուղղակի ղարաբաղցիներն եկան անշնորհ գտնվեցին, չհասկացան այդ խաղաղության գինը, այն գյոզալ երկիրը խաղաղությունը թողին, հելան եկան ստե։ Հիմա եկել են ստե, այս մարդիկ էլ ուզում են ստել հաստատեն այդ խաղաղությունը։ Ինչ վատ բան են անում։ Խաղաղություն են ուզում հաստատեն։ Հիմա թող հանրապետության հրապարակում Հայաստանի եռագույն դրոշի փոխարեն Ադրբեջանի եռագույն դրոշ։ Աշկետ կանի։ Դրոշ դրոշ է էլի։ Ինչ տարբերություն։ Խաղաղությունն է կարևորը հաստատում։ Ինչ ասում անում են այս մարդիկ։ Դե դες պրովոկացիոն հարցեր ես տալ։ Ընդդիմությունը տենց է, ջանդարն ասում ընդդիմությունը։ Գալատ անում որ ասում ընդդիմությունը։ Դու էլ բայց քեզ աղավնի չի սազի, Արարատ։ Դու ինչ կլես, խաղաղությունը բացի աղավնից ուրիշ ինչ ա ունենում։ Տենց կաջելը, մաջելը կամ ասենք կարիճ, խաղաղության կարիճ էլ լինում, հա։ Այդ թող լինի էլի։ Դու էլի ես առաջի խաղաղության կարիճը։